Վերջապես ծառայած, որ Աստծո ծեր բանի ինքնին է, հրամայեցա եւ հաստատեցան, զիմանավ եւ կամինը որ ծերադարիա, որ եւ կարն ինքնուս փակին, զոր զորավոր կան բարձրագույն ծառս բանիեցել հայրենիքին օգտակարության, ալիո դերակունի, ալիա ու նախանձել ծառը, ոսկես պատմանեցել, որ եւ զարքեն Thank you.
Աստված մեր կեցո եւ ամառիա, ոմանիշ, Երուսաղեմի ողջ Քրիստոս աստուծո, որ միա բարոյական Ոսկուս բանոյի այս Ya, benim için bu bir kutuşma. Arzalama.